հասարակական կարգի պաշտպանությունը մի բան է, այն ուղեկցող ոստիկանների անօրինականությունները նստատել լրագրողները։ Իրանց աչքի առաջ է եղել, հիմա աչքի տեսածը պետք է ասեմ, չէ, չի եղել, այնտեղ շիտեր նկարող ոստիկանները ուղեկցում էին եպիսկոպոսներ։ Պարոն Մանուկյան, շատ լավ։ Հարգելի գործընկերներ, հերթագրվողներ եղան եւ նորից հիշեցնեմ մեր այսօրվա աշխատանքի ձևաչափը։ Ելույթներ չկան, կա հարց, պատասխան, արձագանքը դնում ենք մի կողմ, որովհետեւ մնացած հարցերի, ելույթների խնդիրը կտեղափոխվի լիագումար նիստ։ Տիկին նախարար, հիմա հերթագրվել է Վահագ Ալեքսանյան, Թագուհի Թովմասյան եւ վերջում ես։ Խնդրեմ։ Շնորհակալություն, Տիկին նախարար, հարցը վերջում կհնչեցնեմ, բայց մինչև այդ պարոն Մանուկյանը գնաց, բայց պարոն Մանուկյան, ասում եք հենա լրագրողները նստած են, սենց նայում եմ ուղղակի աչքով։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11 լրագրող է նստած, 11-ից մենակ մեկն է նեյտրալ լրատվականի ներկայացուցիչ։ Ֆակտոր TV ներկայացուցիչ։ Մնացածը անդիմադիր ուղղվածության լրատվականներ են։ Պարոն Ֆարաջան, մյուս անգամ հանձնաժողովի նիստի ժամանակ չհամարձակվեք խոսակ պատգամավորի հետ։ Այ քեզ բան։ Եվ մի հատ դուրս եկեք դուք։ Էցես ով է իրավունք տվել առհասարակ հանձնաժողովի նիստի ժամանակ պատգամավորին արձագանքեք։ Պարոն Ալեքսանյան, խնդրում եմ մի վարքյան։ Պարոն Ալեքսանյան, մի վարքյան, առանց որևէ բանի։ Հարգելի լրագրողներ, դուք ընդհանրապես լսեք։ Ինչ շատ բան է։ Պարոն Ալեքսանյան։ Ես չգիտեմ ձեզ ով ասել, որ դուք կարաք ազգային ժողովի նիստի ժամանակ պատգամավորին արձագանքեք։ Հա, կարող եք։ Պարոն Ալեքսանյան։ Դա իմ գնահատականն է, ձեր Պարոն Ալեքսանյան։ վիրավորանք չի կամ բան չի։ Պարոն Ալեքսանյան, ես խնդրում եմ մի վարքյան։ Դուք չունեք։ Դուք չունեք։ Դուք ուշադիր լսեք, գնացեք ձեր թերթերում, հեռուստաընկերություններում արձանագրեք, որ դուք վատ բան եք լսել կամ լավ բան եք լսել։ Մի արձագանքեք եւ մի խանգարեք մեր աշխատանքը։ Սիրել դուք շատացաք, դարձաք անթիվ անհամար։ Պարոն Ալեքսանյան, դուք ճիշտ եք։ Փաստորեն ես ուզում եմ հայտնաբերեմ այն միակ անկախ դուք եք։ Ֆակտոր TV-ն է։ Չէ, հայ երկուսը կարող ասեմ։ Շատ լավ։ Հարգելի գործընկերներ, շարունակում ենք մեր աշխատանքը։ Պարոն Ալեքսանյան, դուք եթե հարց ունեք, հնչեցրեք հարցը։ Հնչեցնում եմ, Տիկին նախարար։ հարցապնդում է որպես այդպեսին, եթե կուզեք ուրեմն։ Նայում ես, ընդդիմադիր լրագրողներ են բոլորը, վատ բան չի ընդդիմադիր լրագրողները կամ ընդդիմադիր լրատվականները, սա որպես վիրավորան կամ պիտակ չի, մա քաղաքական ուղղվածություն է լրատվականների, հիմա ինձ փորձելու եք համոզեք հրապարակը չի ընդդիմադիր, չգիտեմ, այնտեղ News-ը չի ընդդիմադիր, 24 News-ը չի ընդդիմադիր, ձեր լրատվականի անունը չեմ հիշում, բայց ես հիշում դուք եք ընդդիմադիր։ Լավ։ Լրեմ, որը չի ընդդիմադիր։ Պարոն Մանուկյանը այս ընդդիմադիր լրագրողներից տալիս մարդիկ տեսել են։ Ախր ակնհայտ է, որ այս մարդիկ տեսել են, այն ինչ իրանք ուզեցել են տեսնել։ Այս մարդկանց տեսածը ու լուսաբանածը ակնհայտ է, թե ինչ պետքա լինի։ Բայց դրա համար է, որ երբ որ 2010-2017 թվականներին տարեկան միջին սպանությունների թիվը միջինում տարեկան եղել է 52, վերջին 5 տարում այդ թիվը միջինում 50 է, բայց այս մարդկանց լուսաբանածը նենց է, որ սպանությունների թիվը տարեկան 100 անգամ աճել է։ Բա ակնհայտ է, որ տենց պետքա լինի, ժողովուրդ ջան։ Որովհետև ակնհայտ է, որ օլիգարխիկ կոնկրետ մի հատ կլան, կոնկրետ սպասարկող կոնկրետ քաղաքական կենտրոնի զրկվել է Հայաստանում իշխանությունից, ու այդ ամբողջ իրակուտակածը եւ ամեն ինչը պաշտպանելու համար այսքան լրատվական կա ընդդիմադիր։ Մեզ լրատվականները որտեղից են ֆինանսավորում։ Որտեղից են ֆինանսավորում, որպեսզի ցույց տան։ Չէ, ուրեմն դուրս եկեք միացտեղից, եթե ձեզ թվում է, թե դուք կարաք այստեղ հանձնաժողովի նիստի մասնակցեք, այ քեզ բան։ Հա կարանք ձեզ լիքը բան ասենք։ Թե ձեզ մենակ Աղվան Վարդայանը կարա հրապարակի շենքում բան ասի։ Պարոն Մանուկյան, ուրեմն դուք ձեր չափը ճանաչեք, հաջորդ անգամ։ Հերիկը քեզ եղավ էլ մյուս անգամ ձերդ չբարձրացնես տեղ։ Լրագրողների չէ, ընդդիմադիր լրագրողների, ում որ ծառայում են նայել կներեք արտահայտությանս համար պաստուպի տալու։
Գողականը պարոն Մանուկյան, ձեր շեֆերն են ու ձեր շեֆերի շեֆերն են, պարոն Մանուկյան։ Այն որ ազգային ժողովի ամբիոնից պարեկների աշխատավարձից 5 տարիա սարքել եք, մեկը հենց դուք, պարոն Մանուկյան, թիրախավորման թեմա։ Պարեկները 300,000 են ստանում, պարեկները 300,000 են ստանում, բայց կներեք էլի։ Եկեք աշխատենք գուցե։ Այս վեճը դռնից ենք ո՞մ մենք անդադ կարանք անենք լրագրողները տեսեք ինչքան շատ են բոլորը սենսացիային մանգալ եկանք բարով եկեք հիմա սենսացիաները վերացավ շարունակում ենք աշխատանքը տիկին նախարար ձեր բացահայտման համար բավականին մեծ դաշտ բացվեց դուք պետք է ուսումնասիրեք 300-ի տվյալները կտան մեր գործընկերները եւ եթե դա չի համապատասխանում հայտարարությամբ հանդես կգաք պարոն Ալեքսանդրյան եկեք կրկերը մի հատ Հա, կրկերը հանդարտվեն։ Թեթևացրած, հարգելի գործընկերներ։ Հիմա առանց կրկերի։ Առանց կրկերի։ Հարցը խնդրում եմ տիկին նախարար։ Շատ սիրելի եւ հարգելի գործընկերներ, երբ որ 5 տարի շարունակ թիրախավորման առարկա եք դարձնում պարեկների աշխատավարձը, գալով ազգային ժողովի ամբիոնից, անընդհատ թիրախավորելով պարեկներին այսքան աշխատավարձ եք տալի, պարեկներին այսքան աշխատավարձ եք տալի։ Հետո հաջորդիվ գալիս եք նախարարին ասում եք Բա ինչ եղավ այդ թմրանյութերի բացահայտումը, այս մեկի բացահայտում են, մեկի բացահայտում են, այդով պետք է բացահայտի։ Կարող է, օրինակ մեր հարգելի, չգիտեմ, ազգային ժողովի շենքի, չգիտեմ, կադրերի բաժինը պետք է բացահայտի։ Չէ, մեծամասն պարեկները պետք է բացահայտեն։ Այդ մարդիկ են բացահայտում ու բացահայտելու են։ Բա ինչ եք այդ դեպքում թիրախավորում։ Որ ասում եք գողական կամպան, այդ է գողական։ Այդ գողական բառը այս հանձնաժողովում քիչ Դեր օգտագործեք։ աշխատանքային լեզվով բառ ասեցի, որ հասկանաք ուղղակի։ Լավ, մերժում են գողական բառը, այդ մշակույթի դեմ մենք օրենսդրական համակարգ ունենք պայքարելու համար։ Դիգի նախարար, խնդրում եմ, եթե որտեղից հարցը չլսեցի, եթե հարցը նկատեցիք, Համաձայն եք տիկին նախարար։ համաձայն եք, ասեք այո կամ ոչ եւ շարունակենք մեր Եթե թույլ կտակ, քանի որ արդեն կազմն էլ մեծացավ, կազմը չմետացավ, կազմը Ես լրացուցիչ աշխատանքի կարիք չունեմ, որ ասեմ, որ 300 անց նմանատիպ process-ի մեջ ներգրաված չի եղել։ Ուղղակի ֆիքսենք, որ ոստիկանները տեղում են եղել իրենց արժեվ դրված խնդիրը իրականացնելու եւ անկախ թվից իրենց արժեվ դրված խնդիրը իրականացրել են եւ իրականացրել են իրավական ընթացակարգի շրջանակներում, որովհետեւ մենք իրավական պետություն